Իրավական քաղաքական սարդոստայնում է հայտնվել Օնիկ Գասպարյանին աշխատանքից ազատելու Փաշինյանի ձգտումը։ Իրավագետները պնդում են, որ գլխավոր շտաբի պետին պաշտոնանկանել չի կարող ոչ ոք։ Գոյություն չունի իրականության մեջ ակտ, որով Օնիկ Գասպարյանի լիազորությունները դադարեցված լինեն եւ ընդունված լինի մարմնի կողմից, որը կարար ընդունել, որ մենք քննարկենք ճիշտ է թե սխալա։ Հետևաբար ցանկացած հանձնարարություն ուղղված նրան, որպեսզի Օնիկ Գասպարյանին խոչընդոտեն, որպեսզի նա իրականացնի իր պարտականությունները, կհամարվի հանցագործություն։ Գեներալ-մայոր Վարչապետը այնուամենայնիվ ստորագրել է գլխավոր շտաբի պետին ազատելու թուղթ։ Նախագահը չի ստորագրել, բայց նաև 3 օր է դիմում չի ուղարկել սահմանադրական դատարան, ինչպես հայտարարել էր։ Այս պահի դրությամբ սահմանադրական դատարանը ձեր մատնանշած թնա որևիցե դիմում չի ստացել հանրապետության նախագահից։ Որոշ իրավագետների համոզմամբ նախագահը դեռ 3 օր ունի բարձր դատարանում գլխավոր շտաբի պետի ազատման հարցը վիճարկելու համար։ Օնիկ Գասպարյանին պաշտոնանկանելու գործընթացը կարող է կանգնել, եթե սահմանադրական դատարանը հանրապետության նախագահի դիմումը վարույթ ընդունի։ Գործը դեռ չի հասել բարձր դատարան, բայց իշխանական պատգամավորը արդեն վճիռ ունի։ Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի պետ կլինի միայն 3 օր։ Հանրապետության նախագահը չի ուղարկել ուրեմն միջնորդությունը սահմանական դատարան վիճարկելու։ Դա նշանակում է իրավունքի ուժով Օնիկ Գասպարյանը 3 օր հետո, եթե ժամկետը լրացելը, այսինքն մուտքագրման պահից, նա պետք է համարվի աշխատանքից ազատված։ Ենթադրում եմ, որ այս ընթացքում հանրապետության վարչապետը, հանրապետության նախագահին կամ կներկայացնի նոր թերքնություն, կամ կգնան կոնսուլտացիաներ զինված ուժերի ղեկավարության պաշտոնական նախարարի հետ եւ գուցեեւ պարտականությունը դրվի գլխավոր շտաբի պետի տեղակալներից որևէ մեկի վրա։ Իրավական խճճված գծիկը քանդելու քաղաքական լուծում է առաջարկում Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Բանակին հանգիստ թողնենք ու գնանք արտահերթ ընտրությունների։ Փաշինյանի հետ այս հարցով համաձայնության չհասնելուց հետո Լուսավոր Հայաստանը քաղաքական մյուս ուժերին է դիմում իր առաջարկին միանալու համար։ Հնարավորությունից ուզում եմ օգտվել եւ կոչ անել քաղաքական ուժերին միանալ այդ առաջարկությանը, աջակցել այդ առաջարկությանը։ Միակ ճանապարհը այս իրավիճակից դուրս գալու դա արտահերթ խորհրդանական ընտրություններն են։ Ճգնաժամից դուրս գալու ինչ ճանապարհ է պատկերացնում Բարգավաճ Հայաստանը, պարզ չէ։ Խմբակցությունը չի արձագանքում ոչ Մարուկյանին եւ ոչ էլ Փաշինյանի հրապարակային առաջարկին արտահերթ ընտրությունների հարցով քննարկման նստել։ Այս պահին Նիկոլ Փաշինյանի վերջին առաջարկի հետ կապված մենք քննարկում չենք ունեցել, որովհետև այս դեպքում պետք է բացառապես քաղաքական խորհրդի ձևաչափում այդ որոշումը կայացվի, այսինքն իհայտ եկած նոր իրողությունների քննարկում, քաղաքական ներկա իրավիճակի ուսումնասիրություն, վերլուծություն եւ ըստ այդմ քաղաքական դիրքորոշում։ Այս պահին մենք ձեռնպահ ենք մնալու մեր անձնական դիրքորոշումը հարցի հետ կապված ներկայացնելու։ ԲԿ-ն շարունակում է հայրենիքի փրկության շարժման անդամ լինել, իսկ շարժումը պնդում է Վազգեն Մանուկյանի թեկնածությունը ու պատրաստ չէ մասնակցել Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին։ Նիկոլ Փաշինյանը լուսավորից եւ բարգավաճից ստորագրությունը ուզում վերցնի, որ որևէ թեկնածու չառաջադրի, որտեվ նա ինչպես վախենում է ամեն ինչից, հիմա մեր երկրում վախենում է իր խմբակցունից, որ մեկ էլ հանգարտ բարգավաճը կամ լուսավորը թեկնածու առաջադրեցին, իմ քայլի մի հսկայական մաս քվյարկելու է փակ գաղտնիով, քվյարկելու է թեկնածու։ Պատասխանի վարչապետն է։ Փաշինյանը դեռ դեկտեմբերին էր ընդդիմության առաջարկել, որ ինքը հրաժարական կտա պայմանով, որ խորհրդանական երկու ուժերը հուշագրով պարտավորվեն թեկնածու չառաջադրել եւ ազգային ժողովը ծրվի։ Ընդդիմադիր խմբակցությունները այն ժամանակ չհամաձայնեցին։ Հիմա ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը ըստ էության համաձայնում է Փաշինյանի նախկին պայմանին, բայց իր պայմանն է դնում, որ վարչապետը հրաժարվի գլխավոր շտաբի պետին ազատելու մտքից։ Շնորհակալություն։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։